Հարգելի տիկին Նազարյան, հարգելի գործընկերներ, երկրորդ ընտեսմամբ քննարկում ենք օրենքի մի նախագիծ, որն ուղղակիորեն վերաբերում է մեր բոլորի առողջությանը։ Թե այս ամբիոնից, թե տարբեր հարցազրույցներում բազմիցս խոսել եմ առողջության կարևորության մասին, ուստի չկրկնվեմ, և տեսեք ինչ ունենք։ Մենք ծախսում ենք մեր բոլոր ռեսուրսները, ժամանակ, էներգիա, առողջություն և այլն, որպիսի գումար վաստակենք, իսկ հետագայում այդ գումարի մզգալի մասը ծախսում ենք մեր առողջության վերականգնման համար։ Բայց եթե այս պարագայում ինչ-որ առումով արտարացված է առողջության վնաս հասցնելը, հա, առողջությանը, քանզի յուրաքանչյուրս ենք ցանկանում բարեկեցիկ կյանքով ապրել, ապա ծխելու դեպքում ոչ մի արտարացում չկա։ Առավել ևս, որ շատ հաճախ ծխողն իր ծխով վնաս է հասցնում իր շրջապատում գտնվող մարդկանց և հատկապես իր ընտանիքի անդամներին և երեխաներին։ Պասիվ ծխողների մասին է խոսքը, ինչպես նշեց փոխնախարարը։ Փաստորեն մենք ինչ ենք անում։ Ծխախոտը բերաններս, ալկոհոլը ձեռքերումս, մաղթում ենք մեր երեխաներին առողջություն և երկար տարիների կյանք, միևնույն ժամանակ վնասելով նրանց առողջությանը։ Եվ բացի դրանից չեմ ուզում հավատալ, որ կա ծնող, որը կցանկանա, որ իր երեխան դառնա ծխող։ Եվ ինչպես մեր հարգելի գործընկեր տիկին Մանեթ Անդելյանն էր ասում, երեխայի մոտ կոգնիտիվ դիսոնանս է առաջանում, երբ տեսնում է, որ ծնողը սիգարետը բերանում, կոչ է անում չծխել։ Չմոռանանք, որ լավագույն օրինակը սեփականն է։ Փորձը ցույց է տալիս, որ սխալը եւ անհերատես հիմնվել մարդկանց ինքնագիտակցության եւ ինքնակարգավորման վրա։ Ուստի պետությունը պետք է կշտի դաստիարակի եւ նաեւ որոշ դեպքերում արգելի արատավոր երևույթները։ Եթե բարդ է տարիներ շարունակ ծխողին համոզել, ստիպել ինչ-որ առումով, բացատրել, որ նա թարգի ծխելը, ապա մեզ համար պետք է գերխնդիր լինել բացատրել սերունդներին, երիտասարդ սերունդներին, որ ծխելը վատ է, այն մոդայիկ չէ, այն վատ է առողջությանը, ուժի դրսևորում չի և միայն բացասական է։ Երեխաների աչքերին ծխախոտը պետք է լինի անսովոր երևույթ, ծխելը պետք է լինի անսովոր երևույթ։ Ուստի վստահ եմ, մենք ճիշտ ճանապարհին ենք, և պետք չէ այս հարցում տնտեսական բաղադրիչը առաջ քաշել, թե իբր տնտեսությանը լուրջ վնասներ կհասցվի այս արգելքով։ Բոլոր ցուցանիշները ցույց են տալիս, որ առողջ քաղաքացին ավելի շատ տնտեսական արժեք է ստեղծում, քան ծխախոտից եկած եկամուտը, որից մի մեծ հատված հետագայում մենք ուղում ենք վնասված մեր քաղաքացիների վնասված առողջության վերականգմանը։ Կոչ եմ անում բոլորս կողմ քվյարկենք, և որ ավելի կարևոր է սկսենք չծխել և գոնե նվազեցնենք ծխելը։ Բացի նրանից, որ դա առողջարար է, այն նաև եկամտաբեր է։ Շնորհակալություն։ Հերիք Նաստիգրանյան։